Բարի կեսօր, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ 4827 նոր դեպք եւ 34 մահացություն, կորոնավիրուսի հակառեկորդ եւ մահվան ելքերի աննախադեպ թիվ։ Նման բարձր ցուցանիշ չի գրանցվել անգամ 2-րդ ալիքի գագաթնակետի ժամանակ։ Կախված են այսօք կանոնակարգերը կամ դրանց նկատմամբ վերահսկողությունը։ Հենց նշված հարցերն են քննարկվել առավոտյան կայացած միջգերատեսչական համակարգող խորհրդի նիստում։ Մենք հանդես ենք եկել առաջարկով վերահսկել բոլոր հավաքները։ Մարդիկ թույլատրվեն միայն 2 անգամ պատվաստվելուց ՊՇՌ PCR կամ ԱՐԱԿ թեստերի բացասական արդյունքի հիման վրա։ Այս մասին հայտարարել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գաբրալիձեն։ Ինչպես նշել է Ամիրան Գաբրալիձեն, միջգերատեսչական համակարգող խորհրդի այսօրվա նիստում քննարկվել է, որ փակ տարածքներում դիմակ կրելու կարգը պետք է վերահսկվի խստագույն կերպով։ Դիմակ գրելու եւ կանոններին հետեւելու հետ մեկտեղ անհրաժեշտ է պատվաստվել։ Ողջ երկրում ակտիվորեն ընթանում է պատվաստման գործընթացը։ Ավելացել են նաև քաղաքացիների դիմումները։ Վերջին 24 ժամվա ընթացքում պատվաստվել է 16677 անձ եւ ընդհանուր պատվաստված քաղաքացիների թիվը հասել է 523466-ի։ Վրաստանի գրավիատարածքների բնակիչները հնարավորություն ունեն պատվաստվելու առանց նախնական գրանցման։ Վերջիններիս համար Ռուխի հանրապետական հիվանդանոցում տեղակայվել են պատվաստման հատուկ սենյակներ։ Բուժ հաստատությունում իմունիզացիայի գործընթացն իրականացվում է 2 մարկա բոլոր 4 պատվաստանյութերով։ Վրաստանի երկաթգծում ընդանում է աշխատակիցների զանգվածային պատվաստումը։ Վրաստանի երկաթգծն օգնում է իր աշխատակիցներին պատվաստման գործընթացում։ Ընկերությունը գրանցել է նրանց, ովքեր ցանկանում էին պատվաստվել, եւ նրանց պատվաստումն ապահովվում է 1 վայրում։ Վրաստանի երկաթգծ ընկերությունից հայտնում են, որ պատվաստված ցանկացող շատ կան, եւ նրանք պատվաստվելու են փուլ առ փուլ։ Աշխատակիցներն նշում են, որ համավարակի ընթացքում պատվաստումը լավագույն լուծումն է, որը նվազագույնի է հասցնում մահացությունը եւ վարակի ծանրությունը։ Համաճարակաբանական բարդիրավիճակ է ամբողջ աշխարհում։ Վարակակերների ընդհանուր թիվը մոտանում է 200 միլիոնի։ Համավարակի մեկնարկից ի վեր COVID-19-ն խրել է ավելի քան 4 200 000 մարդու կյանք։ Վարակը կարողացել է հաղթարել ավելի քան 180 միլիոնը։ Bloomberg-ի տվյալներով ամբողջ աշխարհում պատվաստանյութի ավելի քան 4 160 000 000 դեղաբաժին է կիրառվել։ ԱՄՆ-ում մեծահասնակների 70%-ն ունեցած կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի առնվազն 1 դեղաբաժին։ ԱՄՆ-ի պետքարտուղարության Վրաստանում մեկնելու կապակցությամբ հանձնարարականը ըստ որի Վրաստանում մեկնելը ցանկալի չէ, իրականում նորություն չէ եւ կապված է COVID վարակի տարածման հետ։ COVID-ի ֆոնին Վրաստանի շնորհվել է 4-րդ ալիքի մակարդակ, որը ԱՄՆ-ն խորհուրդ է տալիս իր քաղաքացիներին զերծմնալ Վրաստան մեկնելուց։ Հարկը նշել, որ այս կոնկրետ հանձնարարականը տեղադրված է պետքարտուղարության կայքում հունիսի 16-ի դրությամբ եւ այդ ժամանակվանից Վրաստանի կարգավիճակը չի փոխվել։ Պետք է հստակ նշել, որ այս նախազգուշացումը կապված է COVID-ի հետ, որը հստակորեն բացատրում է պետքարտուղարության կայքում։ ԱՄՆ-ի պետքարտուղարությունը համակարգված կերպով նախազգուշացնում է իր քաղաքացիներին այս կամ այն երկիր մեկնելու վտանգների մասին եւ զարմանալի չէ, որ նման նախազգուշացում է տրվում Վրաստանի կապակցությամբ։ Ասվում է Վրաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի եւ տեղեկատվության վարչության հայտարարության մեջ։ Ինչպես նշում են արտաքին գործերի նախարարությունից, պետքարտուղարության կայքում նաեւ հստակ նշված է, որ ԱՄՆ-ի քաղաքացիները պետք է ձեռնպահ մնան Աբխազիա եւ Հարավային Օսիայի բռնազավթված շրջաններ մեկնելուց, այդ տարածներում հանցագործության, քաղաքացիական անկարգությունների եւ ականների հետ կապված ռիսկերի պատճառով։ Պետք է նշել, որ Վրաստանը միակ երկիրը չէ, որտեղ պետքարտուղարությունը ճանապարհորդության հարցերով նման հազարական է տվել իր քաղաքացիներին։ Այդ ցուցակում դուք կհանդիպեք մի շարք եվրոպական երկրների, ասված է Վրաստանի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Այսօր պաշտոնապես մեկնարկել է նախընտրական քարոզարշավը։ Համապատասխան հրամանագրին արդեն տվել է նախագահը։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները տեղի կունենան հոկտեմբերի 2-ին։ Բնակչությունը պետք է ընտրի քաղաքապետ եւ համալրի ավականին։ Այսօրվանից իր աշխատանքն է սկսում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նոր նախագահը։
Գյոլգի Կարանդարեշվին արդեն ստանձնել է իրավասությունը։ Կենտրոնական ընտրական հանդաժողովում Կարանդարեշվիլուն դիմավորել է նախագահի պաշտոնակատարը և ներկայացրել աշխատանքային միջավայրը։ Նա կենտրոնական ընտրական հանդաժողովը գլխավորի 6-ամյա ժամկետով։ Հիշեցնենք, որ 3 խորհրդանի արտահերտ նիստում Գյորգի Կարանդարեշվին ընտրվել է կենտրոնական ընտրական հանդաժողովի նախագահ։ Ձերբակայությունը մեծ քանակությամբ առանց ակցիզի ծխախոտի թաքցման փաստի հիման վրա։ Ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը բերման է ենթարկել մեկ անձի։ Մեղադրյալի տան խուզարկության արդյունքում արգրավվել է իրացման նպատակով տարբեր անվանական 4728 տուփ առանց ակցիզի ծխախոտ, որի ընդհանուր արժեքը կազմում է 20803 լարի։ Հանցագործությունը նախատեսում է 6-ից 8 տարի ժամկետով ազատազրկում։ Եվ այս թողարկման վերջում փուլարփուլ ընթանում է Ժինվալի բարի սախո շատերի ճանապարհի 103 կիլոմետրի վերանորոգումն ու 17 կամրջի կառուցումը։ Նշված հատվածի վերանորոգման աշխատանքները 40 տարի է չեն իրականացվել։ Նոր կամրջի անցումների շինարարությունը փուլարփուլ կավարտվի մինչև 2021 թվականի ավարտին։ Այս պայմանագրությամբ շինարարության փուլում է 9 կամուրջ։ Այժմ համար նախատեսելայինք այսքանը, կհանդիպենք արդեն 18:00-ին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։